Հուսալի ապագա եւ բարի կամք խորհրդանշական անվանումներով հաճախորդների կողմից ներդրված յուրաքանչյուր ժամկետային ավանդի գումարի 0.1%-ի չափով Հայ Բիզնես Բանկն իր հաշվին գումար է փոխանցել ուռուցքաբանության ազգային կենտրոնի հատուկ հաշվե համարին, մանկական ուռուցքաբանության բաժանմունքի ցերեկային ստացիոնար սենյակի եւ կից միջանցքի կապիտալ վերանորոգման ֆինանսավորման նպատակով։ Երեխաների մեծ մասը եւ որոշ քանակով եւ մեծահասակներ բուժումը ստանում են ցերեկային ստացիոնարի պայմաններում, այսինքն այս սենյակը տրամադրված է այդ տեսակի պացիենտների համար։ Շենքի կառուցումից ավելի քան 30 տարի անց սա ստացիոնար սենյակի առաջին վերանորոգումն է, բայց բուժանձնակազմն առավել կարևորում է Հայ Բիզնես Բանկի միջոցներով երկու նոր պերֆուզորի ձեռքբերումը, որ ժամանակակից քիմիաթերապիայի առանցքային սարքավորումներից են։ Բարձր ճշգրտությամբ վերահսկում են դեղի և քանակը և ներարկման ժամանակը։ Իսկ այս միջանցքի մյուս սենյակները վերանորոգման իրենց հերթին են սպասում։ Ընտրվել է այն, որ անպատճառ այս հիվանդանոց այն առումով, որ կան խնդիրներ հենց այստեղ, կապված են երեխաների հետ եւ այդ հուսալի ապագայի ճանապարհը, որ Հայ Բիզնես Բանկը կարգախոսը ունի, մենք փորձել ենք կիրառել հենց երեխաների համար։ Շնչող պատեր նախաձեռնությամբ էլ հիվանդանոցային սպիտակ եւ հին մյուս պատերը հենց փոքրիկների ձեռքի նկարներով եւ մուլթերոսների պատկերներով այդքան անհրաժեշտ նոր շունչը կստանան։